Պատկերացնում ես կռվելու, սա քո համար ինչ է նշանակում, մենամարտելու, եւ նաեւ բավականին հետաքրքիր էր ձեր դիալոգը մրցակցի հետ։ Դու ասացիր, որ դեռ ինքը չգիտի ինչպես են հայերը խորոված պատրաստում, ինչպես հասկացա, ավելի վաղ է դիալոգը սկսել, հա, մինչ ասուլիսը։ Հա, բարև ձեզ։ Այդ կարամ կեսը ռուսերեն, կեսը հայերեն էլի, ես Հայաստան առաջին անգամ եմ եկել, Ռուսաստան եմ ծնվել, մեծացել։ Հա, этот диалог, он создался ещё месяц назад, արդեն մի ամիս է այդ տենց տևում է, էլի։ Չեմ անում, ինքը երևի պրոստ ուզում է хайп անա, որ ժողովուրդն տենան, էլի, всё-таки սենց մեծ տուրնիր է, всё-таки սենց բան անում, էլի, որ ժողովուրդը իրան ճանաչեն արդեն։ Ասացիք իր ասածների համար դեռ պատասխան է տալու ռինգում։ Конечно, հա, վաղը ամեն ինչ դուք կտենաք, ինչ եմ անելու դրա հետ։ Փաստորեն, քո հայրենիքում առաջին անգամ ես, ինչ զգացողություններ ունես, այսպիսին էիր պատկերացնում։ Հա, հենց այդպես էի պատկերացնում, որ առաջին անգամ տեսա նկարը, որ Երևանում սենց պիտի տուրնիր լինի, ջանս փշաքաղվավ, ասի ես անպայման պիտի ամեն ինչ անեմ, գամ ստե կռվեմ, ու հայրենիքս տենամ, ես հողն ու ջուրը ստե ինձ ուժ ա տալում։ Տրամադրված ես հաղթելու։ 100%։ Իսկ ըստ քեզ, Արման Ծառուկյանը, թե Շարա Բուլետը ավելի շատ հաղթելու շանսեր ունեն։ Արման Ծառուկյանը, 98-10 սենց տոկոսով։ Հա, էտե իրանց այդ սխվատկեն 6 րոպե է, էտե 6 րոպեն չի լցնելու, դրան շուտ։ Մե 2-3 րոպե անցնի կամ բանը, կխեղդի էլի, ինձ տենց է թվում։ Շուտ է պրծնելու այդ սխվատկեն։ Շնորհակալ եմ։